Այսօր երիտասարդներին եմ ուղղում իմ խոսքը, տղաներ ու աղջիկներ։ Դուք չեք պատկերացնում ձեր պապաներն ու մամաները, ձեր ծնողները ինչքան են զրկել իրանց համով բաներից, լավ-լավ բաներից, ձեզ են տվել վերջինը, ձեզ են տվել ամենալավը, որ դուք ուտեք, որ դուք մեծանաք։ Այսօր մեծացել եք, այսօր աշխատում եք, եւ աշխատավարձը ձեր ուր ա։ Ձեր հայրը սպասում ա, որ մխիթարություն կստանա ձեզանից։ Պահել մեծացրել ա, 20 տարի պահեց, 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 պահեց։ 20 տարի հետո նայում ա, որ մխիթարվի, իսկ երեխեն արդեն սկսել ա փող աշխատելը, էս էլ ինձ, էն էլ ինձ, էն էլ ինձ, թանկանոց iPhone-ներ, թանկանոց զգեստներ, թանկանոց մեքենաներ, էդ լավ ա, բա երբ պետք ա մխիթարես քո ծնողին։ Երբ պետք ա քո ծնողին ուրախացնես, կոմունալ վարձերը մի ամիս դու բերես տաս։ Ասես, պապ ջան, էս էլ ինձանից։ Մի օր էլ բերես սառնարանը լցնես ժամանակակից ուտեստներով, այն որ դու թաքուն-թաքուն ուտում ես, այն որ դու թաքուն սենյակում ուտում ես, ֆաստ ֆուդներում ուտում ես, հերդ ըսկի տեղյակ չի դա ինչ ա ու անունը ինչ ա, բեր մի օր նստացրա, ասա կերեք ժամանակին սոված մնացիք, որ ինձ մարդ շինեք։ Այսօր ուզում եմ մխիթարեմ ձեզ։